Իդեալ համակարգը 27 տարեկան է։ Կատարեք շահավետ գնումներ եւ յուրաքանչյուր 100 000 դրամ կնման դիմաց ստացեք քաղաքացիական կտրոն 27 ուղեգրերից մեկը շահելու հնարավորությամբ։ Հուլիսի 7-ին ժամը 22:10-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն Էրեբունի բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ կտրած ծակած վնասվածքով 55-ամյա տղամարդ է բուժօգնության դիմել։ Ոստիկանության Էրեբունու բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ հուլիսի 7-ին ժամը 20-ի սահմաններում 55-ամյա տղամարդը Ավանեսովի փակուղու հասցեներից մեկի մոտ հայհոյանք տալու համար վիճաբանել է 48-ամյա հարևանի հետ, որ ընթացքում էլ նրա ձեռքին եղած մկրատով հարվածել է դուժողին, պատճառելով ծանր բարմնական վնասված։ Ժամը 23:35 48-ամյա տղամարդը հայտնաբերվել ձերբակալվել և կազմված փաստաթղթերի հետ ներկայացվել է նախաքննական մարմին, հանգամանքները պարզվում են։ Հուլիսի 3-ին արտարոց դեպք է տեղի ունեցել Երևանում, ժամը 9:55-ի սահմաններում։ Ոստիկանության կենտրոնական բաժին է զանգահարել Արմավիրի մարզի բնակիչ 70-ամյա Մարիետա Տան և հայտնել, որ բժշկի հանցագործության վերաբերյալ հաղորդում ունի ներկայացնելու և խնդրել է ոստիկան մոտենա Մաշտոցի 22 հասցեում գտնվող մոր և մանկան առողջության պահպանման գիտահետազոտական կենտրոն։ Տեղում Մարիետա Տայի որդու կինը, Արմավիրի մարզի բնակիչ 44-ամյա Մարիետա Հն հայտնել է, որ ապրիլ-մայիսին կատարելով համապատասխան վճարումները մել է նշված բժշկական կենտրոն արհեստական բեղմնավորման համար, սակայն բեղմնավորման արդյունքները դրական չեն եղել, քանի որ նախքան այդ գործընթացը սկսել է տվյալ բուժհաստատության արտամարմնային բեղմնավորման բաժնի ղեկավար Գեորգի Օկոևի կողմից չի հանձնարարվել և իրականացվել համապատասխան սոնոգրաֆիկ հետազոտություններ, ինչի հետևանքով չի ախտորոշվել իր մոտ արկախնդիրը և տվյալ բարդությունը չի վերացվել, ինչի արդյունքում իրենց հասցվել է մոտ 2 միլիոն դրամի վնաս։ Ըստ տեղեկությունների, Մարիետա Հն աշխատում է մեծամոր բժշկական կենտրոնում որպես ավագ բուժքույր։ Երևանի Գրիգոր Լուսավորիչ փողոցում այսօր հուլիսի 8-ին ընթացքի մեջ գտնվող ավտոմեքենայում հրդե է բռնկվել, վարորդն ու ուղևորը այրվածքներ են ստացել և տեղափոխվել հիվանդանոց։ Հուլիսի 5-ին ժամը 4:40-ին ոստիկանության Սյունիքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոնում ստացվել է ահազանգ, որ կրծքավանդակի ծակած կտրած վերքով Կապան բժշկական կենտրոն է տեղափոխվել Աճանյան գյուղի բնակիչ 20-ամյա մի երիտասարդ։ Ըստ բժշկի, նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ գիշերվա ժամը 2-ի սահմաններում Սյունիք բնակավայրում գտնվող գիշերային մի ակումբում տուժած երիտասարդը վիճաբանել է Հալիձոր գյուղի բնակիչ 29-ամյա երիտասարդի հետ։ Հետո երկուսով դուրս են եկել ակումբի բակ, որտեղ սկսած ծեծկրտուքի ընթացքում էլ 29-ամյա հալիձորցին իր մոտ եղած դանակով հարվածել է 20-ամյա երիտասարդին։ Ձեռնարկած միջոցառումների և բացատրական աշխատանքի շնորհիվ դանակահարողը ներկայացել է բաժին ընդունել մեղքը և ներկայացրել հանցագործության գործիք դանակը։ Նա ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Սյունիքի մարզային քնչական վարչություն, հանգամանքները պարզվում են։ Հունիսի 25-ին խուլիգանության դեպք է տեղ ունեցել Արարատի մարզում։ Պետական պահպանության գլխավոր վարչության ոստիկանության արտաշատի պահպանության բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ նույն օրը ժամը 12:45-ի սահմաններում արտաշատ քաղաքի օգոստոսի 23 փողոցում գործող Արչին բանկ երկրորդ մասնաճյուղում ծառայություն կատարելու ժամանակ ոստիկանները ձայներից մոտեցել է բակի դռանը և տեսել, որ երկու անծանոթ երիտասարդ հայհոյանքներ տալով վազում են մեկ անծանոթ երիտասարդի հետևից և բանկի վերջնամաս հասնելով փախչող երիտասարդը պայուսակից հանում է ատրճանակ և 3 անգամ կրակոց արձակում իր հետևից վազող երկու երիտասարդների ուղությամբ։ Ոստիկանության արտաշատի բաժնում ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս պարզվել է, որ նույն օրը ժամը 12:40-ի սահմաններում Արարատի մարզի բնակիչներ 16-ամյա Արման Թեն և 18-ամյա Ալեքս Ան արտաշատ քաղաքի օգոստոսի 23-ի փողոցում վիճաբանել են միմյանց հետ, որից հետո Արման Թեն հասնելով օգոստոսի 23 փողոցում գտնվող Արչին բանկի երկրորդ մասնաճյուղի մոտ իր մոտ եղած օդաճնշիչ ատրճանակով մի քանի անգամ կրակոց է արձակել Ալեքս Այի ուղությամբ։ Ոստիկանությունում ձեռնարկվում են միջոցառումներ Արման Թեին, Ալեքս Ային և օդաճնշիչ ատրճանակը հայտնաբերելու ուղությամբ։ 2024 թվականի հուլիսի 7-ին ժամը 00:35-ին Վարդենիս բժշկական կենտրոնից ահազանգի ստացվել այն մասին, որ Գեղարքունիքի մարզի Լուսակունք գյուղում կանչով մեկնած շտապօգնությունն արձանագրել է 54-ամյա Գեղարքունիքի նախկին դատախազ Կարեն Խաչատրյանի մահը հրազենի գործադրմամբ։ Նախնական տվյալներով Կարեն Խաչատրյանը զենքի հետ անզգույշ վարվելու հետևանքով ստացել է կյանքի հետ անհամատեղելի հրազենային վնասվածք։ Այս մասին հայտնել է քնչական կոմիտեի նախագահի մամուլի քարտուղար Գոռ Աբրահամյանը։ Դեպքի փաստով 2024
թվականի հուլիսի 7-ին նախաձեռնվել է քրեական վարույթ նախաքննության շրջանակում։ Ստացված խիստ նախնական քննությամբ դեռևս լիարժեք ստուգման ենթակա տվյալներով Կարեն Խաչատրյանը նույն օրը ժամը 00:30-ի սահմաններում իրենց տանն իրեն ամրակցված հրազենը մաքրելու ժամանակ զենքի հետ անզգույշ վարվելու հետևանքով արձակված կրակոցից ստացել է կյանքի հետ անհամատեղելի հրազենային վնասվածք։ Նշանակվել են դիակի դատաբժշկական, դատաձգաբանական, դատակենսաբանական և դատաքիմիական փորձաքննություններ։ Հուլիսի 6-ին կրակոցներն հնչել Երևանի կենտրոնում, ժամը 22:30-ի սահմաններում, ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնում և ոստիկանության կենտրոնական բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Քաջազդունի փողոցում գործող Նաչո հոթել Երևանի դիմաց կրակոցներ են հնչել։ Պարեկներն ու ոստիկանները դեպքի վայրում հայտնաբերել են գազային ատրճանակից արձակված երկու պարկուճ։ Պարզվում է, արդյոք միջադեպի ու կրակոցների հետևանքով տուժած կամ տուժածներ կան, թե ոչ։ Ոստիկանները արդեն օպերատիվ տեղեկություններ ունեն, թե ենթադրյալ կրակոցներ արձակողն ինչ մակնիշի ավտոմեքենայի միջից է կրակել։ Դեպքի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ, հայտնում է Շամշյան.com-ը։ Հուլիսի 7-ին Վայոց ձորի բժշկական կենտրոնից ոստիկանության Եղեգնաձորի բաժին ահազանգ է ստացվել, որ 3 հոգի մարմնական վնասվածքներով բժիշկների հերթապահխմբերը տեղափոխել են հիվանդանոցներ։ Տեղում ոստիկաններն ու պարեկները պարզել են, որ ժամը 01:00-ի սահմաններում Երևան-Մեղրի միջպետական ավտոճանապարհի 123-րդ կիլոմետրի հատվածում Վայոց ձորի մարզի բնակիչ 33-ամյա Արթուր Մուրադյանը իր վարած Opel Magnish-ի ավտոմեքենայով վրաերթի է ենթարկել հշված ճանապարհը հատող հետիոտներ, Վայոց ձորի մարզի բնակիչներ 51-ամյա Արմեն Ռոմոնյանին, 45-ամյա Ենոկ Նազարյանին և 43-ամյա Հովիկ Սարգսյանին։ Վարորդը փախուստի չի դիմել, օգնել է քաղաքացիների և բժիշկների հետ վիրավորներին տեղափոխել Վայոց ձոր բժշկական կենտրոն, ինչից հետո վարորդն ինքնակամ ներկայացել է ոստիկանության Եղեգնաձորի բաժին։ Վարորդը ենթարկվել է սթափության փորձաքննության, եղել է սթափ։ Տեղեկություններ են ստացվել, որ վրաերթից առաջ ժամը 00:30-ի սահմաններում Երևան-Մեղրի ավտոճանապարհի 123-րդ կիլոմետրի հատվածի աչակողմյան տարածքում գտնվող Եղեգն ռեստորանային համալիրում վիճաբանություն ծակել միջոցառման մասնակիցներ Վայոց ձորի մարզի բնակիչներ 51-ամյա Արմեն Սողոմոնյանի, 45-ամյա Հովիկ Սարգսյանի, 41-ամյա Գարիկ Սարգսյանի և ռեստորանի հաճախորդներ Վայոց ձորի մարզի բնակիչներ 32-ամյա Գեղան Վարդանյանի, ով հայաստանյան հայտնի բանկերից մեկի Եղեգնաձորի մասնաճյուղի կառավարիչ է, 31-ամյա Ռոմիկ Վարդանյանի, ով հայաստանյան հայտնի բանկերից մեկի Եղեգնաձորի մասնաճյուղի վարկային մասնագետ է, 31-ամյա Գեղան Բադալյանի, 33-ամյա Տիգրան Բադալյանի միջև։ Վիճաբանություն ծեծկրտուքն այնուհետև տեղափոխվել է ռեստորանի տարածքից դուրս Երևան-Մեղրի միջպետական ճանապարհի եզր, որի ժամանակ նշված անձինք քաշքշել բռնուցքներով հարվածել են միմյանց, հնչել են հայհոյանքներ և բացահայտ անհարգալից վերաբերմունք են ցուցաբերել նշված ռեստորանում միջոցառման մասնակիցների նկատմամբ, որը տևել է մոտ 20 րոպե ու այդ ժամանակ էլ փողոցում տեղի է ունեցել վրաերթը։ Հուլիսի 7-ին ավտովթարը տեղի ունեցել Երևանում։ Ժամը 04:20-ի սահմաններում 21-ամյա Արամ Սիմոնյանն իր վարած Mercedes Magnish-ի ավտոմեքենայով դեռևս անհայտ հանգամանքներում բախվել է Կորյունի փողոցի 16 հասցեում կայանված Scania Magnish-ի մարդատար ավտոբուսին։ Ժամշանտ.com-ի հաղորդմամբ վթարի հետևանքով 3 հոգի տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Հերացու անվան առաջին համալսարանական հիվանդանոց։ Աղբյուրի տեղեկություններով վարորդը, ով նաև Ռուսաստանի Դաշնության քաղաքացի է, ենթարկվել է սթափության փորձաքննության, եղել է ոչ սթափ։ Պարեկային ծառայությունն ու քնչական բաժինը պարզում են վիրավորների ինքնությունը։ Հուլիսի 6-ին դժբախտ պատահարը տեղի ունեցել Արարատի մարզում։ Ժամշանտ.com-ի հաղորդմամբ ժամը 21:40-ի սահմաններում ոստիկանության Արարատի մարզային վարչությունում և ոստիկանության Արարատի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Գորավան բնակավայրում Հովանես Շիրազ փողոցի տներից մեկի հարակից տարածքում գտնվող ավտոտնակում տղամարդու դիկա։ Ոստիկաններն ու պարեկները պարզել են, որ նշված հասցեին կից տարածքում գտնվող ավտոտնակում Արարատի մարզի բնակիչ 73-ամյա Ռուբիկ կան իրեն պատկանող ԳԱԶ 3110 Մագնիշի ավտոմեքենան Շղթայական ամբարձիչով բարձրացրել է և ավտոմեքենայի տակ աշխատանք կատարել, որի ժամանակ էլ շղթան պոկվել է ու ավտոմեքենան ընկել նրա վրա, ինչն էլ դարձել է մահվան պատճառ։ Դեպքի փաստով ՎԴ-ի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հուլիսի 6-ին դիմակավորված և դանակով զինված ավազակային հարձակում է տեղի ունեցել Տավուշի մարզում։ Ժամը 03:30-ի սահմաններում ոստիկանության Տավուշի մարզային վարչությունում և ոստիկանության Դիլիջանի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել այն մասին, որ Դիլիջան քաղաքում հայտնի Best Western Paradise Hotel հյուրանոցային համալիրում դանակով զինված ավազակային հարձակում է տեղի ունեցել և հափշտակել են չհերկիզվող պահարան։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, տեղում ոստիկաններն ու պարեկները պարզել են, որ ժամը 02:35-ի սահմաններում անհայտ անձը
նամակավորված մոտեցել է հյուրանոցային համալիրի հետնամասի առաջին հարկի պատշգամբին, որտեղ պատշգամբում արձակվել է հյուրանոցային համալիրի ադմինիստրատոր գանձապահի վրա, ոտքով հարվածել նրա կրծքավանդակին, գցել գետնին ու բաց դռնով մտել ներս և ձեռքին եղած դանակը պահել ադմինիստրատոր գանձապահ 23-ամյա վրեժ ՀԻ պարանոցին ու պահանջել, որպեսզի նա ցույց տա, որտեղ է գտնվում հավաքված գումարը։ Հափշտակել է մոտ 600 000 դրամ։ Հանցագործը վրեժ ՀԻ-ից տեղեկանալով չերկիզվող փոքրիկ պահարանի տեղի մասին փորձել է բացել այն, սակայն չի կարողացել և վերցրել է չերկիզվող պահարանը և նույն պատշգամբից դուրս է եկել ու դիմել փախուստի։ Չերկիզվող պահարանը հայտնաբերել են անտառում փակ վիճակում։ Ոստիկանությունն ու քնչական բաժինը ձեռնարկում են անհրաժեշտ օպերատիվ հետախուզական և քնչական համատեղ գործողություններ հանցագործությունը կատարած անձի ինքնությունը պարզելու, նրան և գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ Հուլիսի 7-ին խոշոր ավտովթարը տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Ժամը 20:50-ի սահմաններում Honda Fit մակնիշի ավտոմեքենան Երևան-Սևան ավտոճանապարհի 11-րդ կիլոմետրի հատվածում դեպի Երևան ընթանալիս դուրս է եկել երթևեկելի գոտուց բախվել տեղադրված գովազդային վահանակի երկաթեսյանը, հաղորդում է Shamshan.com-ը։ Վթարի հետևանքով կա 5 տուժած, որոնցից 3-ը հայտնաբերվել են ավտոմեքենայից դուրս։ Վթարի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ, պարզվում է վարորդի և վիրավորների ինքնությունը։ Աղբյուրի փոխանցումը դեպքի վայրեն ժամանել վիրավորների բարեկամները, որոնք հայտնել են, որ նրանք վերադառնալիս են եղել Բաթումից։ Նախորդ շաբաթ Երևանի 67 երթուղում ընդհանուր առմամբ սպասարկել են 3530 շարժակազմ ու նախատեսված 3937-ի փոխարեն։ Թերակատարումը 10.1% է։ Այս մասին նշվել է այսօր հուլիսի 8-ին Երևանի քաղաքապետարանի հերթական գործակարգավորման խորհրդակցության ժամանակ։ Տեղի է ունեցել 25 ավտովթար, որից մեկը մարմնական վնասվածքով։ Վարորդը վթարային իրավիճակից խուսափելու նպատակով կտրուկ արգելակել է, ուղևորը վայրենկել ստացել է ողի և թիակի կոտրվածք։ Դուժողը վիրահատվել է այսօր կամ վաղը դուրս գրվի հիվանդանոցից։ Արձագանքելով քաղաքապետ Տիգրան Ավինյանն ասել է, որ մտահոգի չէ վարորդների պահվածքի հետ կապված ահազանգերի քանակը և կարծում է այստեղ էական անելիք կա։ Ոստիկանության Կումայրիի բաժնի քրեական հետախույզները հունիսի 28-ին ուժեղացված ծառայություն իրականացնելիս ապոյինի թմրանյութ ձեռք բերելու, պահելու և օգտագործելու հիմնավոր կասկածանքով ձերբակալել և բաժին են տեղափոխել 36-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է դեղնականաչավուն զանգված։ Տղամարդը հայտնել է, որ այն մարիխուանա է, ձեռք է բերել անձնական օգտագործման համար։ 36-ամյա տղամարդը և կազմված սպասաթղթերը ներկայացվել են Շիրակի մարզային քնչական վարչություն։ Հունիսի 27-ին ժամը 17-ի սահմաններում Գավառ քաղաքի կենտրոնական հրապարակում ծառայող Գեղարքունիքի պարեկները կանգնեցրել են վազմակնիշի մի մեքենա։ Ստուգման ընթացքում վարորդի ձեռքի պայուսակից ընկել է կաթուցիչ ու թմրամիջոց ապոյինի պահելու և օգտագործելու կասկածանքով 21-ամյա վարորդը ձերբակալվելու տեղափոխվել է ոստիկանության Գավառի բաժին։ Նախորդ դեպքից մոտ 1 ժամ անց Գավառի ազատամարտիկների փողոցում նույն կասկածանքով ձերբակալվել և բաժինը տեղափոխվել 24-ամյա մի երիտասարդ։ Նա իր մեքենայից ներկայացրել մարիխուանա ծխելու համար հարմարեցված մի սարք կրակայիրիչ, որին միացված էր ծխամորճ։ Հունիսի 28-ին ժամը 16-ի սահմաններում Երևան-Սևանի-Ջևան ճանապարհի 61-րդ կիլոմետրին ծառայելիս Գեղարքունիքի պարեկները կանգնեցրել են Արմավիրի մարզի Հայկաշեն գյուղի բնակիչ 22-ամյա երիտասարդի վարած Մերսեդեսը։ Ստուգման ընթացքում ծակած կասկածի հիման վրա վարորդն ու նրա համագյուղացի 32-ամյա տղամարդը ձերբակալվել և տեղափոխվել են ոստիկանության Սևանի բաժին։ Անձնական խուզարկությամբ հայտնաբերված մոխրացած հետքերով կաթուցիչի վերաբերյալ ուղևորը հայտնել է, որ այն իրենն է։ Հունիսի 29-ի կեսօրին Վարդենիս քաղաքում ծառայելիս պարեկները կանգնեցրել են ակումբ գյուղի բնակիչ 30-ամյա մի երիտասարդի վարած Միցուբիշին։ Վարորդը ձեռքի պայուսակից ներկայացրել է մոխրացած հետքերով կաթուցիչ։ Նա ձերբակալվել տեղափոխվել է ոստիկանության Վարդենիսի բաժին, որտեղ հայտնել է, որ կաթուցիչն իրենն է։ Հունիսի 1-ին ժամը 10-ին Երևան-Սևանի-Ջևան ճանապարհի 54-րդ կիլոմետրին ծառայելիս Գեղարքունիքի պարեկները կանգնեցրել են մի BMW։ 21-ամյա վարորդն ու 18-ամյա ուղևորը թմրանյութ ապոյինի պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալվելու տեղափոխվել են ոստիկանության Սևանի բաժին։ 18-ամյա երևանցի ուղևորին իրավապահներին է ներկայացրել դեղնականաչավուն զանգվածով լցված կաթուցիչ, նա հայտնել է, թե այն գտել է ճանապարհին։ Նույն օրը ժամը 13:40-ին Սևանի թերակղզում ծառայելիս պարեկները կանգնեցրել են մի Toyota։ Ստուգման ժամանակ վարորդը գրպանից նետել է կաթուցիչ ու թղթեփաթել և դիմել փախուստի, ինչը սակայն կարճ է տևել։ Արարատ քաղաքի բնակիչ 57-ամյա մի տղամարդ փորձել է խոչընդոտել ոստիկանների գործողություններին։ Արարատ քաղաքի բնակիչ 28-ամյա վարորդն էլ ձերբակալման պահին փորձել է վերցնել պարեկի ատրճանակը, սակայն դա էլ չի հաջողվել ու թմրանյութ ապոյինի պահելու և օգտագործելու կասկածանքով ժամը 14-ին նա ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության Սևանի բաժին։ Այստեղ նա հայտնել է, որ թղթեփաթեթում մարիխուանա է, որը գտել է նախորդ օրը։ Վարորդն ու կազմված սպասաթղթերն ուղարկվել են Սևանի քնչական բաժին։
Հունիսի 3-ի գիշերը ժամը 1-ի սահմաններում Գեղարքունիքի պարեկները Սևան քաղաքի Նաիրյան փողոցում ստուգման նպատակով կանգնեցրել են Մայրա քաղաքի Ավանդ թաղամասի բնակիչ 25-ամյա երիտասարդի վարած ՎԱԶ մակնիշի մեքենան։ Ստուգման ընթացքում նույն թաղամասի բնակիչ 26-ամյա ուղևորը ձեռքի պայուսակից ներկայացրել է մոխրացած հետքերով կաթուցիչ։ Ուղևորի ոտքին ամրացված էր պրոբացիայի տեղաշարժման շղթա։ Հետագա պարզաբանումների համար մեքենան և երիտասարդները տեղափոխվել են ոստիկանության Սևանի բաժին։ Այստեղ կաթուցիչից բացի ուղևորը ներկայացրել է նաև գաղտնի փականով դանակ։ Երիտասարդն ու կազմվածած թղթերը ներկայացվել են Սևանի քնչական բաժին, այս և մյուս դեպքերով բոլոր հանգամանքները պարզվում են։